Հայաստանում են 10-րդ լեռնային դիվիզիայի հրամանատար գեներալ-մայոր Գեորգի Անդերսոնը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ցամաքային ուժերի Եվրոպայի եւ Աֆրիկայի շտաբի պետի օպերատիվ գծով տեղակալ բրիգադային գեներալ Պատրիկ Էլիսը։ Ինչպես հայտնում են Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությունից, գեներալ-մայոր Անդերսոնը եւ բրիգադային գեներալ Էլիսը դեսպան Քվինի հետ միասին զառուցումնական կենտրոնում դիտարկվեցին արձիվ գործընկեր զորավարժության ընթացքը։ Զորավարժությունը նաև նպատակ ունի բարձրացնել Հայաստանի 12-րդ խաղաղապահ բրիգադի պատրաստվածությունը, այս տարի ավելի ուշ նախատեսվել է ՆԱՏՕ օպերատիվ կարողությունների հայեցակարգի պլանային գնահատման համար։ Հիշեցնենք, որ միջազգային խաղաղապահ առաքելություններում մասնակցության նախապատրաստման շրջանակում սեպտեմբերի 11-ից 20-ը Հայաստանում Պաշտպանության նախարարության խաղաղապահ բրիգադի Զառ ուսումնական կենտրոնում եւ Պաշտպանության նախարարության Ն ուսումնական կենտրոնում կանցկացվի արձիվ գործընկեր 2023 հայ-ամերիկյան համատեղ զորավարժությունը։ Զորավարժությունը ենթադրում է խաղաղապահ առաջադրանքների ընթացքում հակամարտող կողմերի միջև կայունացման գործողությունները։ Զորավարժության նպատակն է բարձրացնել միջազգային խաղաղապահ առաքելությունների մասնակցող ստորաբաժանման փոխգործակցելիության մակարդակը խաղաղապահ գործողությունների շրջանակում, իրականացնել կառավարման եւ մարտավարական հաղորդակցման լավագույն փորձի փոխանակում, ինչպես նաեւ բարձրացնել հայկական ստորաբաժանման նախապատրաստությունը։ Խաղաղապահ առաքելությունների նախապատրաստության շրջանակներում միջազգային խաղաղապահ գործողությունների համար նախապատրաստվող ստորաբաժանումները պարբերաբար մասնակցում են նմանօրինակ համատեղ զորավարժությունների եւ վարժանքների գործընկեր երկրներում։